Այսօր իմ հյուրն է առաջին ալիքի լրագրող, էթնոգույներ հաղորդաշարի սցենարի հեղինակը եւ առհասարակ մարդ, ով տարիներ շարունակ բացահայտում է մարդու ներաշխարհը, փորձելով նրանց օգտակար լինել։ Մարինա Սայանը։ Ողջույն Մարինա, շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիք։ Հուսով եմ այսօր ինձ հուզող հարցերի բոլոր պատասխանները ձեր օգնությամբ կստանամ։ Աննա ջան, շնորհակալ եմ, որ հրավիրեցիր։ Կարծում եմ հետաքրքիր զրույց կունենանք։ Մարինա, ես գիտեմ, որ դուք երկար ժամանակ շփվել եք օտարերկրացիների հետ։ Պատմեք, կիսվեք ձեր տպավորություններով։ 2022 թվականին հանրային հեռուստաընկերության կողմից առաջարկ ստացա սկսել ազգային փոքրամասնությունների պատմությունները։ Մեր Հայաստանի Հանրապետությունում 11 ազգային փոքրամասնություն է ապրում եւ հանրային հեռուստաընկերությունը պարբերաբար անդրադառնում է նրանց պատմությանը, մշակույթին, սովորույթներին, ինչքանով են կարողանում այդ ազգային փոքրամասնությունները, ինչքանով են կարողանում պահպանել իրենց մշակութային առանձնահատկությունները մեր երկրում։ Մի որոշ ժամանակ հետո մենք ազգային փոքրամասնությունների պատմությունները հավելեցինք նաև օտարազգիների պատմություններով, այսինքն անհատներ, ովքեր ինչ-ինչ հանգամանքներով, աշխատանքի բերումով, գործուղման, որոնք ինչ-ինչ հանգամանքներով հայտնվել էին Հայաստանում եւ իրենց գործունեությունն էին ծավալել։ Մի հատվածը ազգային փոքրամասնություններն էր եւ հետո արդեն անհատներ, որոնք օտարազգիներ, որոնք իրենց գործունեությունն են ծավալում Հայաստանում։ Էթնոգույներ հաղորդաշարի ի սկզբանե նպատակը ազգային փոքրամասնությունների կենցաղն ու մշակույթը ցույց տալն էր, որոնք որ գուցե սերնդեսերունդ այստեղ են ապրում։ Մենք գիտենք, որ Հայաստանում 11 ազգային փոքրամասնություն է ապրում, բայց երկար տարիներ, որոշ ժամանակ ազգային փոքրամասնությունների պատմությունները, նրանց մշակութային առանձնահատկություններին անդրադարձ անելուց հետո, բնականաբար հաղորդաշարն էլ ինքը այդպես կենթանի օրգանիզմ է եւ որոշ ժամանակ հետո փոփոխություններ անելու կարիք է լինում եւ հենց այդ ժամանակ էր, որ մենք որոշեցինք մի քիչ ընդլայնել մեր ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների պատմությունները եւ այդտեղ ներառել նաեւ Հայաստանում ապրող եւ գործունեություն ծավալող օտարազգիների պատմությունները։ Իմ հյուրերի պատմությունները ադապտացիայի խնդիր, քանի որ օտարազգիները ունեն, տպազգային փոքրամասնությունները իրենք սերնդեսերունդ, ասենք մոտավորապես ինչ-ինչ հանգամանքներից ելներով ձևավորվել է, օրինակ ամենամեծ ազգային փոքրամասնությունը եզդիական համայնքն է, քրդական համայնքն է, ռուսական համայնքն է, ասորական համայնքն է, որոնք որ 100 տարուց ավել ապրում են Հայաստանում։ Ըստ ձեր լսած պատմությունների, ինչ եք կարծում, մարդիկ ավելի շատ ինչպիսի խնդիրների են բախվում եւ առհասարակ ինչ եզրեր են գտնում խնդիրներին լուծում տալու համար։ Սկսած ինտեգրվելուց մինչեւ լեզվի խնդիր կարող են ունենալ, այսինքն ռուսերենով ասած языковой барьер, հա, լեզվական խնդիր ունեն, այո, բնականաբար կառաջանա աշխատանքի հետ կապված, միգուցե անգամ մարդիկ կլինեն, որոնք կոմունիկացիայի հետ խնդիր կունենան, ներկայացրեք ձեր տեսակետը։ Բնականաբար մարդ երկիր է փոխում եւ չի կարող այդպես շատ սահուն եւ հարթ լինել։ Բնականաբար ունենում է առաջին հերթին լեզվական խոչընդոտը, որ մարդը չի խոսում քո լեզվով։ Ռուսների պարագայում իհարկե հեշտ է, որովհետև հասարակության մեծ մասը գոնե թե տարրական կարող է շփվել, կարող են հասկանալ։ Անգլախոսների պարագայում էլ, բայց հայերը, քանի որ օտարազգիների նկատմամբ շատ բարյացկամ են, շատ արագ այդ իրանց ժպիտով, այդ իրանց ժեստերով կարողանում են այդ հաղորդակցության խնդիրը լուծել, որովհետև հենց հայերն են առաջին հերթին ընդառաջ գնում օտարերկրացուն։ Եվ գրեթե բոլոր պատմությունների մեջ այդ կար, որ հայերի բարյացկամությունը, հայերի բարությունը, օգնելու, աջակցելու կամքը շատ հարց է լուծում, այսինքն երբ որ դու հայտնում ես օտար միջավայրում, բայց մյուս կողմը քեզ գրկաբաց ընդունում է, իհարկե արդեն այդ սառույցը հալում է, բայց շատերից լսում եմ, օրինակ չինացիներից շատ եմ լսել, որ չգիտեինք ինչ ուտել։
որտեվ երբ որ շատ տարբեր է խոհանոցները, արմատապես տարբեր է խոհանոցները, իրանք շատ հաճախ նշում են հենց խոհանոցի խնդիրը, բայց բոլորի համար մի ընդհանուր գիծ պիտի ասեմ, որ ասում են հենց հայերն են օգնում, որ այդ հարմարողականության այդ շրջանը արագ անցնի։ Ապրելով երկու տարբեր երկրներում դու այլևս երկու աշխարհի մարդ ես։ Ըստ ձեզ սա առավելություն է, թե խնդիրը, որը լուծում է պահանջում, ավելին ասեմ հապճեպ, ու առհասարակ հնարավոր է արդյոք լինել երկու աշխարհի ներկայացուցիչ։ Աննա, կարծում եմ շատ անհատական է։ Նայած դու խնդրին դա դիտարկում ես որպես խնդիր, թե առավելություն։ Եթե դու դիտարկում ես դա առավելություն, իրավիճակը դառնում է առավելություն։ Եթե դու դիտարկում ես, որ վայ, խնդիրը ես երկիր պիտի փոխեմ, Տեր Աստված, ես պիտի հայրենադարձվեմ, բա ինչ պիտի անեմ, ինքը դառնում է խնդիր։ Գիտեք, իմ պատմությունների մեջ ես իմ արտասահմանցիների պատմությունների մեջ ես կարող եմ մինչև վերջ անկեղծ չեն եղել, բայց համել մտածում եմ, որ համել եղել են անկեղծ, խտրական վերաբերմունքի մասին ոչ մի նախադասություն չեմ լսել։ Նույնիսկ ինձ թվում էր, որ ազգային փոքրամասնությունների պարագայում գուցե լսեմ այդպիսի պատմություններ, բայց նույնիսկ իրանք իրենցից էին շատ ժամանակ բողոքում։ Օրինակ, եզդիներից, քրդերից լսել եմ, որ մեզ ոչ թե հայերն էին վատ վերաբերվում, ոչ թե հայերն էին մեզ խտրական վերաբերվում, այլ մենք ունեցել ենք մեր համայնքում հենց խնդիրներ։ Օրինակ, այո, երբ որ կինը աղջիկը որոշակի տարիքից հետո իրավունք չի ունեցել կրթությունը շարունակելու։ Իհարկե կլինեն խնդիրներ, ամբողջ հասարակությունը չի կարող մեր երևակայության արդյունքը լինել եւ մեզ վերաբերվել շատ ջերմ եւ բարի, բնականաբար կլինեն եւ փոքրիկ խտրական վերաբերմունքներ, խտրական վերաբերմունք էլ գուցե եւ զգանք։ Փորձել ուղղակի ավելի հանդուրժող լինել, երկու ստեկ հանդուրժող լինել եւ հյուրը, որ եկել է հայրենադարձվել է, իհարկե այս պարագայում հանրությունը մեծ անելիք ունի։ Իհարկե պիտի ողջունել են մարդուն, որը որ հայրենադարձվել է եւ միշտ փորձել այդ աջակցողի դերում լինել։ Ես ինքս գոնե թե միշտ տենց եմ անում։ Իսկ օտարազգիների մենք ինձ թվում է այն մյուս ծայրահեղությունն ենք, որ մի քիչ էլ օտարամոլ ենք։ Շատ կարևոր է, երբ օտարերկրացին ոչ միայն օգտվում է երկրի բարիքից, այլև ինքն էլ է հարգանք ցուցաբերում երկրի նկատմամբ, սովորում է տվյալ երկրի մեր պարագայում Հայաստանի, մշակույթ, ավանդույթներին է ծանոթանում, հարգում է վերջ-վերջո մեր բարքերը եւ այլն։ Որոշ չափով պետք է ընդունի մեր երկրի հոգին։ Ինչպիսի դուք դեպքեր եք ֆիքսել ձեզ մոտ, ինչպիսի պատմություններ կարող եք ես մասին պատմել, ասել։ Ես շատ հաճախ երբ որ վերջին եթերաշրջանում մեր էթնոգույների ֆորմատը մի քիչ փոխեցինք եւ եթե նախապես համայնքների կյանքին էինք անդրադառնում, այսինքն ազգային փոքրամասնությունների համայնքների սովորույթներին, ինչքանով են կարողանում ազգային մշակույթը պահպանել, համայնքին էինք անդրադառնում, համայնքի պատմությանն էինք անդրադառնում, վերջին երկու եթերաշրջանը անհատների պատմություններ սկսեցինք վերցնել, ասենք օտարազգի է, ով որ ինչ-ինչ հանգամանքներով եկել է Հայաստան եւ որոշել է գործունեություն ծավալել։ Եվ ես պիտի ասեմ, որ այստեղ ես բացառիկ կերպարներ հանդիպեցի, ում յուրաքանչյուր տեսագրությունից հետո ասել եմ շնորհակալություն, որ ձեր գիտելիքները, ձեր հետաքրքիր մոտեցումը, ձեր բարձր պրոֆեսիոնալիզմը ծառայեցնում եք մեր երկրին։ Երբ որ Բրունո Կացին, իտալացի խոհարար,
եկավ Հայաստան եւ նոր մշակույթ ներդրեց հայկական մշակույթի մեջ, այսինքն ինքը սովորացրեց իտալական խոհանոցը, հայ խոհարարներին սովորեցրեց հայկական իտալական խոհանոցը եւ այդ այնքան ջանասիրաբարանում, ճիշտ է, այդտեղ միջմշակութային շփում է կայանում։ Բնականաբար ինքն էլ ինչ որ բաներ կվերցնի Հայաստանից, բայց հաստատ գույն է ստեղծում, կամ մյուս իտալացու պատմությունը Չիրո Հոսեյնին, ով Փյունիկի մարզիչներից է եւ 8 տարի է ապրում է եւ իսկապես ծառայում է մեր երկրում։ Ես կամ մի ուրիշ պատմություն ասեմ, օրինակ գերմանացի Վիբգե Ցոլմանը, ով արվեստի մենեջեր է եւ մոտավորապես 7 տարի աշխատում է Հայաստանում եւ գիտեք ինչի անում, նաղաշ երաժշտական խումբ կա, որ ամբողջ աշխարհում ներկայացնում են հայկական երաժշտությունը, Վիբգե Ցոլմանը զբաղվում է իրենց հանրահռչակմամբ ամբողջ աշխարհում եւ ահռելի աշխատանք է տանում։ Իհարկե դա մեծագույն ծառայություն եմ ես համարում մեր երկրին։ Իհարկե, շատ լավ է, որ նման դեպքեր արձանագրել եք, ինչը իսկապես ողջունելի է, ապրել մի երկրում ու չհարգել իրեն մշակույթը, դա անհարգալից վերաբերմունք է տվյալ երկրի նկատմամբ։ Աննա, ես էլ մեկ հարց ձեզ եմ ուզում տալ, ինձ էլ հետաքրքիր է ձեր տեսանկյունը, որ փուլում ձեր կյանքի համարեցիք, որ հասունացավ այն միտքը, որ պիտի հայրենադարձվեք, որտեղ էիք ապրում, քանի տարի եք այդ երկրում, այդ քաղաքում ապրել եւ ոնց հասունացավ այն միտքը, որ ուզում եք գալ Հայաստան։ Ես 2006 թվականի վերջից տեղափոխվել եմ Ռուսաստան, այնտեղ երկար տարիներ բնակվել եմ, այնուամենայնիվ, գիտեք, ի սկզբանե ես հասկացա, որ Ռուսաստանը այդքան էլ իմ երկիրը չէ, ու ամեն Աստծո օր ես, չգիտեմ, այն մտքով, որ մի շատ գեղեցիկ օր մեկա, որ պետքա վերադառնամ Հայաստան։ Վերադարձանք ընտանիքով Հայաստան ու գրեթե 1 տարի է ես Հայաստանում եմ ու ինձ շատ հաճախ հարցնում են, չես ուզում վերադառնալ կամ եթե դրսում այդքան լավ է, հետ գնա դուրս։ Ուզում եմ ասել, որ դրսում ես միշտ չէ որ լավ է եղել, այսինքն լավ եւ վատ է եղել։ Խնդիրներ լինում են ամեն երկրում, Հայաստանում է, Ռուսաստանում էլ։ Ավելին ասեմ, մեկ-մեկ ինձ թվում է խնդիրը միգուցե իմ մեջ է, որովհետև ես եթե երկիրն էլ փոխեմ հարցի լուծում չեմ, մտածում եմ մոլորակն էլ փոխեմ, էլի խնդիրներով հանդերձ մենք այնտեղ ենք բնակվելու։ Ես հենց դա այն նկատի ունեի, երբ որ ասում էի, որ նայած դու իրավիճակին ինչպես ես նայում։ Ես իրավիճակին նորմալ եմ նայում, ես ինչ որ չափով պատրաստ եմ վերադարձել հայրենիք, գիտակցելով, որ այստեղ հեշտ չի լինելու, բախվելու եմ շատ հարցերի, սկսված ինտեգրվելուց, լեզուն ինչ ինձ համար ամենամեծ խոչընդոտն է ցավոք, ես իմ մայր լեզուն հիմա մի քիչ խնդիրներ են առաջանում, խոսում, խնդիրները մեր գլխում են։ Դուք հրաշալի հայերեն եք խոսում, բայց ես թվում է, որ դուք վատ եք խոսում։ Բանավոր խոսքը առհասարակ այդքան էլ զարգացած չէ, ավելի շուտ գրավորն է, ու ես միշտ գերադասում եմ ինչ որ բան ավելի շուտ գրել, քան խոսել։ Փուլեր հաղթահարվում են բնականաբար։ Շատ հաճախ օրինակ ինձ ասում են մենք քեզ կորցնում ենք Աննա, վերադարձիր իրական կյանք։ Ինձ թվում է ես իրական կյանքում եմ, իրենք նկատի ունեն, որ ինչ եկել եմ Հայաստան, շատ եմ սահմանափակել, շփում առհասարակ բոլորի հետ։ Ուզում եմ ասել, որ օտարություն ենք մենք զգում, գրեթե կապ չունի, որ մենք հայրենիք ենք վերադառնում։ Հայրենիքը 20 տարի հետո դու վերադառնում ես հայրենիք, մենք էլ ենք փոխվում, հայրենիքն էլ է փոխվում, քաղաքն էլ է փոխվում, բայց հուսով եմ, որ մի գեղեցիկ օր մենք իրար կընդունենք, փոխադարձ հարգանք սեր կլինի քաղաքից հանդեպ, որտեղ իմ սրտի քաղաքը հաճախ են հարցնում, Արենբուրգը չէ միանշանակ,
ոչ մի քաղաք չէ, կուզեմ Երևանից լինի։ Ես վստահ եմ, Աննա, հենց անվերապահորեն ընդունես Երևանը, Երևանն էլ անվերապահորեն ընդունելու է քեզ։ Շատ նորմալ ճանապարհ եք անցնում, ես էլ իմ արտասահմանցիների հետ շփվելով, իհարկե հեշտ ճանապարհ չի երկիր փոխելը։ Աշխատանվայր ես փոխում, դժվարություն է լինում, տուն ես փոխում, դժվարություն է լինում։ Ոնց կարող է երկիր փոխես եւ դժվարություններ չլինի։ Դրսում երբևիցե ինչ որ ազգային պատկանելիության խնդիր չի առաջացել։ Օրինակ Հայաստանում երբեմն ես խնդրի եմ բախվում, որ մի հատ է պետք է ապացուցեմ, որ ես հայ եմ, որ ես ձեզանից մեկն եմ, որ ես օտար չեմ, մի խոսքով դա էլ լուրջ խնդիր է, որ չգիտեմ, մարդիկ արդեն ուրիշ մոտեցում է, որ ամեն դեպքում դու տեղի հայ չես, մի քիչ ինչ որ ռուսացած ես կամ մենտալիտետի երևակայ ինչ որ հարց է առաջանում եւ այլն, բայց ամեն դեպքում ինձ թվում է դա էլ նորմալ է, դրսի մշակույթը եւ այլն, դու տարիների ընթացքում չեր կարող չանդրադառնալ քո վրա, լինեմ ես, լինեմ մեկ ուրիշը, կյանքի փորձը միշտ հրաշալի է, այնպես որ ժամանակ վստահ եմ, որ ժամանակը ամեն ինչ հրաշալի կերպով իր տեղը կդնի։ Միանշանակ։ Մարինա, ըստ ձեր հերոսների պատմությունների, հեռանալն է դժվար թե վերադարձը։ Իմ հերոսների պատմությունը ինձ մի բան էլ ապացուցեց, այն ինչ որ ես գիտեի իհարկե, բայց եւս մեկ անգամ ապացուցեց Հայաստանի մոգական ուժի մասին։ Երբ որ նրանք պատմում էին, օտարազգիները ասում էին, եկա Հայաստան մեկ ամսով, բայց արդեն 10-րդ տարին է, եկա Հայաստան մեկ ամսով, բայց արդեն 3-րդ տասնամյակն է, որ Հայաստանում եմ, այսինքն մի օրինակ սերբ կինը, որը արդեն 3-րդ տասնամյակն է Հայաստանում է, իտալացի Բրունոն, որ 3-րդ տասնամյակն է Հայաստանում է, եգիպտացի Իսամ Նագին, ֆոտոլրագրող, որ արդեն 3-րդ տարին է Հայաստանում, որ էլի եկել էր կարճ գործողման Հայաստան։ Այս պատմությունները վկայությունն են այն մասին, որ Հայաստանից հեռանալն այդքան էլ հեշտ չի։ Այդ մոգությունն է էլի Հայաստան աշխարհի, որ միշտ հետ է բերում։ Այստեղ մի հատ ֆենոմենալ մի բան կա, որ կուզենամ շեշտել, որ զարմանում ես, ասում ես, լավ, այդ ապահով իրանց Եվրոպան թողում են գալիս են Հայաստան, ինչն է, մարդը սոցիալական էակ է եւ ոչ թե կարիք ունի մենակ, չգիտեմ, ամենակարևոր բանը բարեկեցությունն է։ Ես վստահ եմ, որ մարդկային ջերմությունն է, որ իրանց հետաբերում Հայաստան, որովհետև եզակի չեն, տասնյակ պատմություններ կարող են պատմել իմ հերոսներից լսած, որ եկել էին մեկ ամսով, բայց ամբողջ կյանքը կապվեց Հայաստանի հետ եւ մի զույգ էլ գիտեմ, որ ամուսինը գերմանացի է, կինը հայ, Շվեյցարիայում են ծանոթացել, ամուսնու առաջարկով, գերմանացի ամուսնու մտահղացումն է եղել, որ կյանքը պետք է կազմակերպեն Հայաստանում։ Այո, Հայաստանը մոգական երկիր է։ Եվ այս պատմությունները հրաշալի է, որ մենք էկրանավորում ենք եւ ցույց ենք տալիս եւ մեկ անգամ էլ հեռուստադիտողը լսում է, որ այո, Հայաստանը աշխարհի ամենահրաշալի երկիրն է։ Մարիանա, դու քանի որ շատ եք լուսաբանում օտար երկրացիներին, ըստ իս պետք է որ իրենց մշակույթի հետ ծանոթ լինեք, որպեսզի կարողանաք եզրեր գտնեք, հայ ընդհանուր։ Կարդում եք արդյոք իրենց գրականության, ծանոթ եք։ Ես մասնակցությամբ լրագրող եմ հենց եւ բնականաբար ինչ է մտնում լրագրողի մասնագիտության մեջ, տարբեր օտարածքի գրականության, ռուս գրականության, դե հայը բնականաբար հայ գրականությունների ուսումնասիրությունը իհարկե ինչ որ իմաստով նաև մասնագիտական է այս պարագայում, բայց այս 2-3 տարիները իհարկե կարելի է համարել մի կրթություն ստանալ են, որովհետև շատ արագ ժամանակաշրջանում մոտավորապես 20-25 ազգի պատմության են անդրադարձել, բնականաբար շատ արագ պիտի յուրացնես ոչ միայն իրենց մշակույթը, այլ նաև գրականությունը, չէ՞ որ գրականությունը երբեմն հենց
ինֆորմացիայի աղբյուր է։ Այո, մի քանի բլից հարց են պատրաստել ձեզ համար, ձեր թույլտվությամբ դրանք կհղան։ Իհարկե։ Ռուս թե արտասահմանյան գրականություն։ Անկեղծ պիտի լինեմ, ինձ համար ռուս գրականությունը շատ ավելի հոգեհարազատ է։ Ժամանակակից թե դասական գրականություն։ Դասական գրականություն։ Ես էլ իմ կողմից երևի առանձնացնեմ մի քանի գրքեր գրողների, ում դիրքը խորհուրդ կտայի բոլորին կարդալ, օրինակ Մոռացված երկրի զանգերը, Ով է հեղինակը։ Դավիթ Սամվելյան, հաջորդը Կարմիրը երևի խորհուրդ կտամ, Հովիկ Կաֆյան, Կարմիր, որը ի դեպ էկրանավորումն է լինելով ֆիլմի, գրքի հիման վրա, նույնպես խորհուրդ կտամ, ու նմանատիպ շատ գրքեր, Նարինե Բալազբեկյան եւ այլն։ Լավ, անցնենք մեր բլից հարցերին։ Տոլստոյ թե Շեքսպիր։ Դե Տոլստոյը մեծ դասական է եւ ես բազմաշերտ է, անverջ կարելի է ուսումնասիրել, ոչ միայն որպես հեղինակ, առանձնացնում Տոլստոյից։ Շատ օրիգինալ չլինեմ եւ ասեմ Աննա Կարենինը։ Աննա Կարենինը։ Դոստոևսկի թե Կաֆկա։ Ինչ լավ, Դոստոևսկին ինձ ցնցած հեղինակներից է։ Սևակ թե Չարենց։ Չարենց։ Նայես քանի տարեկան ես, եթե 16-ում ես հարցը տայիր, կասեի Դայիկ։ Եթե 16-ում ես հարցը տայիկ, կասեի Սևակ, բայց Չարենց։ Տերյան թե Թումանյան։ Թումանյան։ Պոեզիա թե պրոզա։ Նախընտրում եք որը։ Ավելի հոգեհարազատ է ձեզ։ Օրինակ գիրքը հարազատ լեզվով կարդալ, տվյալ երկրի լեզվով կարդալ, թե թարգմանել ընթերնելի է։ Սևակի խոսքն է, չէ, թարգմանությունը միշտ սպանում է։ Եթե կարող ես, եթե իհարկե լեզվական ունակությունը թույլ է տալիս միանշանակ բնագրով։ Բայց ընտրում եք գիրքը, թե գրքի հիման վրա ֆիլմը, նկարահանված ֆիլմերը։ Ես գրքի մարդ եմ։ Գրքի շատ լավ։ Ձեր ամենասիրելի էկրանավորումը։ Գրքի հիման վրա էլի շեշտեմ։ Ես նայեցի օրվա մնացորդը, նույնիսկ այդ ժամանակ չգիտեի, որ Իշիգուրոն, այսինքն գրական ստեղծագործության հիման վրա է նկարահանված, որից հետո գրքին անցա, իհարկե ֆանտաստիկ սիրուն ֆիլմ էր, Աննա Կարենինա, վերջերս նաև անգլիական տարբերակը դիտեցի, դա ֆանտաստիկ էր, ֆանտաստիկ գեղեցիկ էր եւ հետաքրքիր էր տեսնել անգլիացու դիտակետից։ Հայ գրականությունից էկրանավորված ստեղծագործությունից Շիրվանզադեի պատվի համար գիրքը թե ֆիլմը։ Գիրքը հետո ֆիլմը։ Միանշանակ։ Վիլյամ Սարոյանի Իմ անունն է Արամ գիրքը թե ֆիլմը ամեն դեպքում։ Դե Սարոյանը ֆանտաստիկ մարդասեր է, չեմ կարող փոխել, ես կկարդամ ու կկարդամ։ Դե ֆիլմն էլ կնայեմ։ Բայց սկզբից կկարդամ։ Իմ սիրտը լեռներում է Սարոյանի անպայման ոչ մի դրսի հայ չի կարող անտարբեր անցնել։ Երևի 5 անգամ եմ կարդացել կամ չգիտեմ, ավելի շատ, չգիտեմ, ֆանտաստիկա։ Լինելով այդքան բարդ մարդ ու այդքան մարդասեր գրականություն ստեղծել։ Շնորհակալ եմ ձեզ Մարինա, հետաքրքիր եւ բովանդակալից պատասխանի համար։ Եվ վերջում ուզում եմ անպայման ասել, որ անկախ այն բոլոր խոչընդոտների, որ հայրենադարձները բախվում են, այնուամենայնիվ չկորցնեն իրենց ներքին եսը, հաշտ լինեն իրենց հետ, խաղաղություն գտնեն մի գեղեցիկ օր եւ ինչպես մեծ բանաստեղծներն են նկատել Թումանյանի երկերում միայն հայրենիքում կա իսկապես հայրենի խինդ ու ժպիտ եւ հայրենի վիշտ։ Շնորհակալ եմ Աննա ջան հրավերի համար, այսպես sense գրքերի աշխարհով էքսկուրս անելու եւ իմ էթնոգույների, հերոսների պատմություններով կիսվելու համար շնորհակալ։